Երիտասարդական կենտրոնի ուսանողներ եւ դասախոսները ողջունենք նրանց։ Եվ նիստ վարողի իրավունքով ես ելույթ կունենամ արտահայտ։ Հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել Տիկին Աննա Գրիգորյանին իր ելույթի համար, որովհետև իր ելույթով նա ցույց տվեց այս լսումը հրավիրելու ընդդիմության իրական նպատակը։ Հարգելի ընդդիմադիր գործընկերներ, ես կարծում եմ դուք լիակատար թքած ունեք գերիների ճակատագիրների վրա եւ դուք ընդամենը ուզում եք գերիների առկայությունը Ադրբեջանում վերածել քաղաքական կապիտալի, հենց հիմա դուք դա եք փորձում անել։ Դե դա արդեն ձեր սուբյեկտիվ ընկալումն է։ Մի քանի հարցի առադառնամ, եւ ես ցավով եմ ասում իդեպ։ Մի քանի հարցի առադառնամ, պարոն Ռուստամյանն ասում է Հայաստանի դիրքորոշումը, եթե ճիշտ հասկացա, էլի, Հայաստանի դիրքորոշումը հստակ չի գերիների առնով։ Պարոն Ռուստամյան լուրջ է ասում, ի՞նչ է հստակ չի։ Այսինքն ինչ որ մեկը ստեղ կասկածում է, որ Հայաստանի կառավարությունը ուզում է, որ գերիները վերադառնան, թե չի ուզում, ի՞նչ է ստեղ հստակ չի։ Բոլոր մեր դիվանագիտական ներկայացուցիչները իրենց բոլոր հայտարարություններում, իրենց բոլոր գործողություններում նշում են հայ ռազմագերիների եւ այլ պահող անձանց Հայաստան վերադարձի անհրաժեշտություն։ Ինչ էստեղ հստակ չի։ Կամ որ պարոն Խաչատրյանը ասում է լուր է, մենք լռում ենք։ Պարոն Ռուստամյան, երբ որ ԵԽՎ-ում իրար հետ հռոմում էինք եւ բանաձևերից մեկում ընդգրկվեց ռազմագերիների եւ այլ պահող անձանց վերադարձի մասին կետ, դա իմ լրության արդյունքում մցվեց, թե իմ չլրության արդյունքում մցվեց։ Իդեպ Տիկին Գալստյանն էլ դրա մասին խոսեց, ԵԽՎ-ի մասին։ Եվ այսպիսի դեպքերը բազմաթիվ են։ Կամ 2020 թվականից ԵՍԿՕ-ում հարյուրավոր գերիներ են վերադարձել տարբեր փուլերով։ Իրավացիորեն նշվեց, որ վերջին անգամ նախորդ տարի այդ փուլերից առաջ ազգային ժողովը հայտարություններ ընդունում, որ վերադառնում էին։ Չէ, կոպը ինչ կապ ունի, ասում եմ, այդ անցած տարի լավ, անցած տարի ազգային ժողովը հայտարություններ ընդունել, դրա նախորդ տարին ազգային ժողովը հայտարություններ ընդունել։ Իսկ դուք վերադառնալով ելույթի սկզբին, իմ տպավորությամբ անում եք հետևյալը. եկել եք որոշել եք կապիտալիզացնել, այսինքն այլ թեմա չի մնաց, է, ուրիշ։ Որոշել եք կապիտալիզացնել գերիների արկայության հարցը քաղաքական նպատակներով, քավլիցի ձեր իրավունքն է, ինչ ուզում եք արեք։ Ու այս լսումը հրավիրել եք։ Իսկ իրականում հայ ռազմագերիները եւ այլ պահող անձինք կվերադառնան, թե չեն վերադառնա, կախված է ոչ թե այս նիստից, կամ մեր ընդունելի կամ չընդունելի հայտարարությունից, այլ Հայաստանի դիվանագիտական աշխատանքից, կառավարության մակարդակով, ազգային ժողովի մակարդակով, իսկ դեպի բոլոր ընդդիմադիր գործընկերներին, որոնք օրինակ չեն գնում նիստերի բանի, ասենք միջխորհրդարանական վեհաժողովներում, կամ չեն գնում ազգային ժողովի պատվիրակության մեջ այցերի պատճառաբանելով, որ մենք սրանց հետ տեղ չունենք գնալու կամ սեղանի շուրջ նստելու չունենք, խորհուրդ եմ տալիս դադարել դա անել եւ ակտիվ լծվել դիվանագիտական աշխատանքի խորհրդարանական։ Շնորհակալություն։ Արտյոմ Մինասյանը ելույթի իրավունք է խնդրել Հայաստան պատգամավորական խմբակցության անունից։